श्री ईशोपनिषद मंत्र में उठ अने जरे खम्मन सजवे यौ नैन देवा आत्मवन पूर्वमैषद तद्धावरोन्यन अत्ये तिष्ठत्तस्मिन् नपोमादरिष्वा Թարգմանի Թումսա գմղթեևիս պիրոնեպա արդ ոյպս սակութար սավանիս, մայնց պիքրզը ուստրապեսատ գադադգիլ դեպա, դա գելաս ուստրեպս հոլաշի, արդ ձլիվամուսիմ նախվար մերտեպս սալուծ մաստան միախլուվեպա, Թումսա ուպալի ադ Կանմարդեպա Սպեկուլացի ուրի պիլոսոպի ուրիմ շելովից ուզինայսի ու պլիսկ, պրտայպիս ուզինայսի պիրոնեպիս շեցնուբա ու դիտես պիլոսոպոս էպսացկի արձալուստ։ Ումերթիս շեցնուբա մի սիվեց գալովիտ խոլոտ էրդգուլեպս Ուպանիշադեպշի աղծերիլի է, ռոգոր սուպեոս ունգրթայապիս ապսոլուտ որի պիրոնի բա Քրիշնալուկաս սախելից ոտեպուլ տրանսցենդ է տուլ սավանեզ է, սատացի գիտկբե բա թավիսի գարթովեմիտ, դա իմավ դրո Հուտայույս ապսոլուտուրի պիրոնի բաց թում սայրթատ գիլզի է, թավիս ուլ երսավանեշի իմ խոպեպա, ոլգան գանապենց թավիս բրավալգուար էներգի էպս, ուպլիս էներգի էպիկ իվուրից խույա, մագրամ զիրիթադատ սամրգուպատ, Ապսոլուտ ուրի պիրոնեպիս մոսազգուրը էներգի իչ գուպս մի եկութնեպա։ Սոցխալի արսեպ էվի, մաչորի սադամիանիպից, ուպլիս մոսազգուրը էներգի իչ գանարիանց արմոշովիլնի։ Մատերիալուրի սամխար ուպլիս գարեգանի էներգի թարի� Շացտոմի թարունդավի պիքրոտրոմ ուզենայսի ու պալի ռոմելից ասիյագան պենիլի խոլգան ու պիրովնուվա անչգեց թավիս պիրովնուլ արսեպովաս։ Ադամիան էպս չովի ադտասկունեմիս կամոտանա շեմեցնեմիս սակութարի Արաբիս, մատշորիս դիա դրիշեպսադա սուրեպսացկի արձալուծ ումերցիս չեցնովա։ Մաշրաղա իտքմիս ասուրեպս է, ռոմ էպսաց արձալուծ չաստ ուրեն ուպլիս գանձրախոս։ Շրիշոպանիշադիս մեոտխեմանդրիս Թումցա մատի մոգմետեպիս պերոշ ազգուդոլի է, ամիտոմ թավատ գովելի մատկանի չազգուդոլի է։ Ակետան գամոմ դինարի, նացիլի վերասոտես գավուտ ոլդեպամ թելս, ամիտոմ նացիլ սարջովուզ լիավուպլիս զլևամոսիլեպիս բո� Արամետ շեեց ադնոն չասուն են տրանսցենդեն տուրոբաս իսետի ումաղլեսից գարոդան, ռոգորիցա վետեբի, ռացուկ է մոյսավ սրուլ ծոտնաս տրանսցենդեն սիազի։ Սրուլիմ թալիս ովելի նացիլակ իմոք մետեպիս գարգովոլի թավիս ուպալի մոգմետեպիս ուպլեպա արգա աչտես։ Հակի ուպլիս գանուխոպելի նացիլակի է, իգի ուպլիս զրախոտը թանամուն նացիլեցուն դա իղոս։ Հոդեսացիգիս ծորատ դա գոնի ուրուլադի գենեպս թավիս ուպալ անու ակտի
შეუძლია საკუთარ თავში გამოაცოცხლოს თავდაპირველი ცნობიერება, რომელიც მან მაიასთან, გარეგან ენერგიასთან შეხების გამო დაკარგა. ყოველი ძალა და ენერგია უფლისმიერია, ამიტომ თითოეული ინდივიდუალური გამოვლინება ამ ენერგიებისა უნდა მოხმარდეს უფლის ნების აღსრულებას და არაფერ სხვას. უფლის შეცნობა მხოლოდ თავდაბალ და მისადმი მორჩილ ადამიანს შეუძლია. სრულყოფილი ცოდნა ნიშნავს უფლის შეცნობას მთელი მისი ნიშანთვისებებით, მისი პოტენციების შეცნობას და იმის ცოდნას, თუ როგორ მოქმედებენ ენერგიები უზენაესის ნებას ურვილის თანახმად. ეს ყოველივე უფლის მიერ დაწვრილებით არის აღწერილი ბაგავად გიტაში, რომელიც მთელი უპანიშადების კვინტესენცია, ანუ ძირითადი არსია.